Արմենիա Հայաստանի մակարավերները գիտաժողովի հարգելի մասնակիցներ։ Այսօր մեզ մոտ գիտաժողովի 3-րդ օրն է, որոնք քննարկվելու է Արմենիա Հայաստանի ռազմավարությանը վերաբերող թեմաներ։ Այժմ խոսքը տրվում է Արմենիա Հայաստանի հանրապետության նախագահ Արմինակ Աբրահամյանին։ Ինչ որ կապված է Արմենիա Հայաստանի մարտահրավերները եւ մեր այսօրվան մարտահրավերությունը, ասենք թե մենք ինչպես իրականացնենք, ինչ աշխատանքներ ունենք տանելու, որպեսզի ինչ որ մենք ներգրավեցինք, որ մեր մարտահրավեր կարողանանք լուծումները ներգրավենք, այդպեսով ես կարողանամ այսօր մի քանի դերեկություններ դամ ձեզի, որովհետեւ անցյալ անգամ Բարոն Բերգիչը հարցը մեջտեղ բերավ, ինչպես կգնանք Հայաստանի անդրադառնության հետ, այդպես աշխատանքներ դարենք, որպեսզի նույնիսկ անոնք, որ ունին Արմենիա Հայաստանի ID կարտը, կարողանան դիմել Հայաստանի անդրադառնության քաղաքացիությունը։ Հիմա պետք է հասկանանք, որ այդ հարցի պատասխանը մեկ անգամ չկրնա լինի։ Լավ գիտեք, որ խնդիր հարցը մեկը է, որ ընդհանրապես քաղաքացություն ստանալու համար Հայաստանի անդրադառնության պետք է ապացուցենք, որ մենք ընկված ենք Արաքիրայական եկեղեցի, բայց այդ հարցն ալ ատկան իմագուիմա դարպետ բզդիկ փոփոխությունները ենթակա է, որովհետև կտեսնանք, որ գան որ չունին Արաքիրայական եկեղեցին գնունքը, բայց կարողացան ստանալ Հայաստանի անդրադառնության անձնագիրը։ Այդոն համար մենք պետք է մենք էլ քննարկենք այս Հայաստանի անդրադառնության համապատասխան բաժիներուն հետ, որովհետև մենք էլ մեր կողմեն ճիշտ քննարկման մեջ ճիշտ առաջարկներ ունենք, ինչ ցևով կգնանք ապացուցել մեր հայկականությունը, որպեսզի կարողանանք դիմել Հայաստանի անդրադառնության քաղաքացիությունը։ Այդ հայկականությունը անշուշտ կապված է Հայաստանի անդրադառնության անվտանգության հետ, բայց մենք կալ մեր կողմեն ընդունված է կոնե, որ մենք առաջարկներ ունենք։ Աբակաում այդ խնդիրը մինակ մեզի համար չի լինելու, ասես թե Հայաստանի, Արմենիա Հայաստանի քաղաքացի համար չի լինելու, այդ խնդիրը պիտի լինի բոլորին համար, որովհետև ժողովրդական, ասենք թե դեմոգրաֆիկ խնդիրներ կան Հայաստանի անդրադառնության մեջ, եւ մենք պետք է այդ խնդիրների դիմաց ովևէ ձևով լուծումը ներգրավենք։ Մեր կողմեն պետք է մտածենք, մենք էլ պետք է գտնենք մեր դեղերը, որպեսզի մենք իմանանք, ինչ մենք մեր կողմեն, Արմենիա Հայաստանի հայության կողմեն, ինչ կգնանք ունել մենք մեր կողմեն, ապացուցելու համար, որ ադանձը հայ է եւ ինքը պատրաստ է ընդունել Հայաստանի անդրադառնության սահմանադրության բոլոր գետերը։ Այդօր համար մենք մեր կողմեն, ասենք թե Արմենիա Հայաստանի կողմեն, մենք աշխատանք ունենք դանելու կոնե ներգրավելու համար։ Բացի գերոնական ապկաներությունը, մենք ինչ կգնանք մենք մեր կողմեն առաջարկել, մեր կողմեն առաջարկել աստատելու համար մեր հայկականությունը։ Ասենք թե օրինակ մենք կարողանք ասենք թե անոնք որ արդեն Հայաստանի անդրադառնության քաղաքացի են, օրինակ 3 4 5 հատ վկայություն ստորագրենք, օրինակ մտամ, հա, որ աստատելու համար, որ ադամը, որ Արմենիա Հայաստանի քաղաքացի է, ինքը հայ է, սա իմ գոմեն ընդհանրապես մի առաջարկություն մնա։ Ձեր կողմեն, եթե մտածեք ուրիշ առաջարկություններ, մենք ձևակերպենք ադամենին,
շնորհքով ցեվակերպենք ադամենիշը, որովհետեւ կարողանանք քրնարմանի ժամանակ ներկայացնենք մեր գողմը, որ ինչ է։ Օրինակ, ուրիշ օրինակ դամ քեզ, գրնակեսել, մենք պատրաստ ենք մեր ADN-ը ներկայացնել, օրինակ, ծայրայի օրինակ դուրս գուտամ, որ ցույց ապացուցեր, որ մենք դեղապնիկ ենք, աստղից ենք, որովհետև ADN-ի մեջ, DNA-ի մեջ չի նշված հայ է կամ ուրիշ բան է, նշված է, որ ինքը այստեղից է կամ ուրիշ տեղից է։ Ընդունեք իմ խոսքերս, որպեսի առաջին քայլը այդ process-ի իրականացման համար հիմնավորված այդ անտիգումներուն հետ, որ ես ունեցել եմ։ Ես կուզեի ցեզի ցույց տամ, որ մենք պետք է խոսենք այսօր Հայաստանի Հանրապետության հետ մեր հարաբերությունները, պետք է իմանանք, որ ահա, մենք այդ գործ ունենք։ Մենք երկրորդ խնդիր ունենք Հայաստանի Հանրապետության եւ Արցախի անվտանգության հետ կապված, ինչպես Արմենիան Հայաստանը կմիջամտե ոյեւե չափով, ոյեւե ցեւով ընդհանուր տարածքային ամբողջականություն պահպանման համար, մենք այդ գոմենալ բավական աշխատանքներ գնենք, որովհետև մենք ունենք ուղագի Արմենիան Հայաստանի քաղաքացիներն են, որ կմասնակցեն հայրենիքի պաշտպանությունը եւ կմասնակցեն ուղագի ցեւով։ Այդպես չէ, որ մեր քաղաքացիները ընդհանրապես չեն մասնակցելու դարաշրջանի պաշտպանությունը։ Ուղագի ձեր ես որպես Արմենիան Հայաստանի ներկայացուցիչ, ադրեսս տեսենք, ամես ձևով ես ուղագի կաշխատեմ, որպեսի ճիշտ ստացվի, քայլերը ստացվին, որպեսի մեր անվտանգությունը ապահովված լինի, բայց իմ ցայնս մեկ-մեկ ընդունված չի։ Բայց երբ արդեն մի աստիճանը պիտի, խնդիրները պիտի լինեն, որ իմ ցայնս լրիվ ընդունված կլինի, կտեսնանք։ Ուրիշ ճանապարհ չի գա իրականության։ Ես խոսեցա ներքին հարցերով, հետո խոսեցա պաշտպանության հարցերով։ Արդակին աշխատանքներուն հետ կապված, պետք է դերյակը լակ եւ ցեզի կդերեգացնեմ, եթե ընդունված է մագի կայքում այսօր մեր իրավարական պատետը, շուտով ընդունված կլա մագի կայքում մեր ռազմական վիճակի պատետը, որ պիտի դեղադրվի մագի կայքում, ապացուցելու համար իշկան մենք վնասները ստացել ենք արևան երկիրներում այդ 100 տարվան մեջ, ադալ պիտի մագին մեջ ընդունված լինա, եւ իմ կարծիքով 2023-ին մեծ քննարկումներ պիտի լինեն այդ խնդիրներու վրա, ասենք փնիկների անվտանգության իմաստով ինչ կկատարվի եւ ինչի համար փնիկները ատկան, ասենք այդպես ոչնչացման process-ի մեջ։ Երբ կխոսիմ փնիկներու մասին, ադուալամար DNA-ի ստուգումը գաբացուցի, որ մենք քնիկ ենք ատարազաշրջանում։ Ես գիտեմ, որովհետև մի քանի օրինակներ ունիմ, որ ադես ներգացված են։ Արդակին կորզերուն հետ կապված, գրթության կորզերուն հետ կապված, մենք ալ պիտի շարունակենք աշխատելու, պետք է գտնենք ճիշտ մարդկանց, որ այդ գրթությունը, ասենք շատ էշտ է խոսել, ասել, որ մենք պիտի գայք մտանանք ինտերնետով եւ այդ գայքի միջոցով պիտի թասերը տան։ Սա հասկացանք, բայց ով պիտի թասերը տան եւ ինչքան պետք է թասեր տան, որպեսզի աջակցությունը ստանանք, մենք ունենք մասնագետներ։ Օրինակ Դիգին Լիդիան ինքը ընդանուր ծրագիր կազմելու համար բավական փորձեր ունի, եւ երեք Դիգին Ռուսանանին հետ խոսեցանք, ինքն էլ բավական կարևոր առաջարկներ ունի եւ պատրաստ է այդ գործը
դանելու, բայց պամը կա, պետք է դեղյակ լինի։ Ես շատ գոհ եմ, որ օրինակ ստեղծվել է եւ գրնանք ստեղծենք տարբեր քաղաքներում, նույնիսկ մանավանդ Մուշում օրինակ Թոբրոսմը եւ ընդունված է քաղաքապետարանի կողմեն Մուշի, որ մենք Թոբրոս սպանանք անդեղ Մուշում։ Բայց ինչ կսեն մեզի, պիտի գրանցվեք մեկ հասարակական կազմակերպությունը թուրքական օրենսդրության մեջ, եթե մենք որպես Արևմտյան Հայաստան կգրանցվենք մեկ հատ կազմակերպությունը, կնշանակի, որ մենք ընդունենք, որ ադարածքը Թուրքիանն է, արդեն Արևմտյան Հայաստան չի։ Այդ նրբությունը կա, որ խնդրեմ աշվի առնել, ասենք թե մենք չենք կարա անմիջապես մենք ընդունենք, որ անպայման պետք է միությունը ստեղծենք Թուրքիո օրենսդրության իմաստ վրա, որպեսզի կարանք մեր թասերը այերեն օրինակ կամ ուրիշ աշխատանքները տանելու։ Այդ նրբությունը կա։ Ես ներկայացնում եմ պաշտոնական մեր թիրքը, ինչպես որ մենք գնենք, սա ուրիշ խնդիր է։ Ադոր համար սիցեզի դրպությունները կան։ Ինչ որ այդ սահմանի ներս մենք չենք գրնար ամիջապես, որպես Արևմտյան Հայաստան, մենք չենք գրնար ընդունել Թուրքիո օրենսդրություն։ Հստակ է, չէ՞, իմ պատասխանը, իմ կարծիքով հստակ է։ Բայց նրբություններ կան, խոսել պետք է, աշխատել պետք է։ Բայց իմացեք, որ քաղաքապետարաները կան, որ ամացայն է։ Իմե, ինչպես որ օրինակ, եթե Շուշի ընտանիքները կվերադառնան ապրելու Շուշի, անդեր միություն մգստյազեն հայերենը դասավանդելու համար, չի բռնում, խնդիր կա։ Ինչ որ կապված է հիմա դնդեսական և ֆինանսական հարցերով, մենք աշխատանքներ ունենք դանելու, որպեսի այդ համակարգը, դնդեսական և ֆինանսականը, ճիշտ կարգավորվի, որովհետև մենք առանց, ասենք որպես պետություն, առանց բյուջեն, մեզի համար շատ դժվար է անշուշտ աշխատանքները իրականացնելու համար։ Իմի ինչ ընդհանրապես պետությունը ինքը իր բյուջենը կստանա առաջին մակարդակով իր անվտանգության պաշտպանելու համար իր ժողովուրդին, եթե իր ժողովուրդը չի մասնակցելու պետականությունը պաշտպանելու համար ոևէ ձևով, ոևէ չափով, այդ պետականությունը իրեն գործովի իր ինքնիշխանության առաջին գետը, առաջին կարևոր մասը, որովհետև պետականության ասկացողությունը կապված է ինքնիշխանության հետ, ինքնիշխանությունը կապված է, երբ կխոսինք ինքնավորոշման իրավունքները, մենք չենք խոսի մինակ աննադի մասին, մենք կխոսինք կոլեկտիվ ինքնավորոշման իրավունքի մասին։ Եվ այդ կոլեկտիվ ինքնավորոշման իրավունքը կիրականացվի, եթե ժողովուրդը իր ժողովուրդը կմասնակցի ոևէ պետություն, թող Հայաստանի Հանրապետություն, թող Թուրքիա լինի, թող Ադրբեջանը լինի, այդ բոլոր պետությունները, բացի որ ունին տարբեր օրտակարձերով բռնագրված դարաստները, գստյաձեն տարբեր հնարավորությունները, իրենց ասենք թե ներկա ապրող ժողովուրդները կֆինանսավորեն պետության գոյությունը։ Մենք աշխատանքներ ունենք տանելու, որպեսզի մեր հայրենակիցները, ուղղակի մեր քաղաքացիները մասնակցեն ոևէ չափով, և ես թիմում եմ խորհրդարանը այդ կողմեն, որ սկսին լուրջ մտածել այդ ճանապարհով, ինչպես զերոից սկսյալ ինչ մեխանիզմները կգտնանք մենք
ուսումնասիրել եւ ներգրավել, որբեսի մեր ժողովուրդը ովևէ ցեւով մասնակցի մեր պետության ինքնիշխանությունը։ Հասկանաք, ինքնիշխանությունը մինակապված չէ տարածքային հարցով։ Լավ, որ տարածքը ունենանք, անշուշտ մենք կօգտվենք տարածքի հնարավորությունները մեր պետականություն պաշտպանելու։ Բայց մենք ունենք ժողովուրդ, մենք ունենք հայրենակիցներ, քաղաքացիներ, անոնք նալ ովևէ չափով իրենց հնարավորությունների չափով ադալ պետք է նշվածելա, պետք է մասնակցեն մեր ինքնիշխանության ապահովման եւ զարգացման։ Ինչու զարգացման? Որովհետեւ մենք մեր ինքնիշխանությունը դարաստներ ունի ազատագրելու։ Հիմա ես չեմ ասել ամիջապես հայրենիքի հետ կապված, մենք պատերազմը չենք հայտարարում այսօր, բայց մենք դարբեր, օրինակ գերտության հետ կապված, մշակույթի հետ կապված, ինքնության հետ կապված, մտավորության հետ կապված, դարբեր ձևով մենք դարաստներ ունենք գրավելու, ադալ տարածներն են, հոգևոր տարածներ եւ այլն ունենք գրավելու, որպեսզի կարողանանք մեր իշխանությունը ուժեղացնել։ Այդ աշխատանքը մեր քալդարվա ընդրությունների ժամանակ նալ բավական պիտի օգտակարել։ Ընդրությունները բավական պիտի օգտակարել, որպեսզի աշխարհի հայության դիմաց ներալյալ Հայաստանի, Արևմտյան Հայաստանի հայության եւ ներսը եւ Արևմտյան Հայաստանի հայության դուրսը արդեն զարգացնենք Արևմտյան Հայաստանի ցայնը աշխարհի վրա։ Ադորամար ադ գոմեն եւ մենք ունենք իմքերը ադ ընդրություներուն հետ կապված, կարծմաշկեր չական արումով մենք ունենք իմքերը, բայց եթե խորհուրդարանը գվորոշե ուրիշ իմքերը, ես խնդիր չունիմ, խնդիր չեմ տեսնալ, կարևոր է, որ դուք քննարկեք այդ մասին ճիշտ ձևով, որպեսզի ճիշտ որոշումները ներկայացվեն եւ մենք մտնենք այդ ընդրական ժամկետին մեջ ուժեղ ձևով։ Եվ մենք ունենք ամեն մեկ պատգամավորը, թող ունենա իր Facebook-ի էջը, դեղադրելով մեր ֆորմուլարը, որպեսզի ավակեն ցայները, եւ սա 10 ամսվան մեջ իմ կարծիքով 80 ցայն ավակելու մեծ գործը չէ։ Եթե քաղաքականորեն մեր տեխնազուն պատրաստ է ովևէ դինամիկ ստեղծելու, ովևէ չափով դինամիկ ստեղծելու։ Ադե այսօրվան իմ բացման խոսքը, ես խոսք եմ տալիս ձեզ, դուք ալ ներկայացնեք ինչ թեմաներ ուզեք, որ խորանանք, որպեսզի միասին այսօր խորանանք։ Հաշվի առնելով, որ քուրմը միր այստեղ է եւ ինքն էլ աշխատանք ունի ներկայացնել, շատ շնորհակալ եմ ձեզի եւ մեր խոսքը շնորհակալ եմ։